Ասեմ այս հարցի քննարկման ընթացքում նախագահություն ձեզ պարոն Ղովակիմյան, խնդրեմ։ Հիմնական զեկուցման համար խոսքը տրամադրում ենք պարոն Վարդանյանին, համեցեք պարոն Վարդանյան։ Հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում և քրեական դատավորության օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին։ Առաջարկությունը շատ պարզ է՝ ուժը կորցրած ճանաչել քրեական օրենսգրքի 137-րդ 1 հոդվածը և դրանից բխող արդեն դատավորության օրենսգրքում։ Ինչի մասին է խոսքը։ Այս տարի 2021 թվականի հուլիսի 30-ին, որ արդեն տեղի էին ունեցել ազգային ժողովի նոր ընտրությունները և ընդամենը 2 օր հետո պետք է նոր ազգային ժողովը մտներ իր լիազորությունների մեջ, նախորդ 7-րդ գումարման ազգային ժողովը ենթադրում եմ շատ հապճեպ, ընդունել է այս օրենքներում փոփոխություններ, որով ասպրեն քրեականացվել է վիրավորանքը, ծանր վիրավորանքը, զրպարտությունը։ Մեր խորին համոզմամբ նախ ասեմ, որ արդեն իսկ սամանդրական դատարանում վիճարկվում է այս օրենքների սամանադրականությունը, բայց մեր խորին համոզմամբ այս փոփոխությունները լուրջ հակասություն ունեն և սահմանադրության, և մարդու իրավունքների, ազգությունների պաշտպանության կոնվենցիայի հետ։ Ակնհայտ է, որ օրենսդրությունը չի հետապնդել սահմանադրությամբ սահմանված որևէ նպատակ, այլ ընդամենը փորձում է սպառնալիքով սահմանափակել ազատ խոսքը, հրապարակային քննադատությունը, հատկապես հանրային և հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձանց քաղաքական գործիչների նկատմամբ։ Հոդվածում օգտագործում են եզրույթներ, որոնք անորոշ են, թույլ չեն տալիս հասցեատերերին համապատասխան իրենց վարքագիծը։ Հիմնավորման 9-ջանոց հիմնավորման մեջ բազմաթիվ օրինակներ կան, որոնք վերաբերում են և միեդի որոշումներին, և ՄԱԿ-ին, և տարբեր կոնվենցիաների և հատկապես սահմանադրության հետ հակասություններին։ Օրինակ, Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի որոշումները մարդու արժանապատվությունից ներառյալ պատիվը բարի համբավ և մասնավոր կյանքը բխող իրավունքների վերադարձնելը որպես բացարձակ իրավունք գործնականում կարող են արդարացնել արտահայտվելու ազգության սահմանափակումը միայն իրավաչափ շրջանակներում։ Այստեղ կարծում եմ, որ այս իրավաչափության սկզբունքը ևս խանգարում է։ Գաղտնիք չէ, որ հանրային ծառայության պաշտոն, քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք նրանց դեմ ուղղված քննադատությունները շատ ավելի սահմանները լայն են, և դա բնական է, որովհետև նրանք հանրության ուշադրության կենտրոնում են։ Եվրոպական դատարանը բազմիցս նշել է, որ հանդուրժողականությունն լայն հայացքները ժողովրդավարության հիմքում են, և արտահայտվելու ազատության իրավունքը պաշտպանում է ոչ միայն ընդհանուր արմատունների համարվող խոսքը, այլ նաև այն արտահայտությունները, որոնք կարող են ցնցող, վիրավորական կամ վրդովեցուցիչ համարվել ոմանց կողմից։ Այստեղ շատ կարևոր է նաև մեր օրենսդրության մեջ փաստորեն մենք ունենք և քաղաքացիական և քրեական պատասխանատվության հստակ տարանջատում, բայց այս պարագայում մենք ունենք և քաղաքացիական իրավական սահմանափակումները, գիտեք, որոնք գործում են, և հիմա քրեականացումը այստեղ ևս խնդիրները առաջացնում։ Բնականաբար այստեղ նաև խնդիր է ընդհանրապես խոսքի ազատությունը և մամուլի սահմանափակումները։ Այս փոփոխություններով ակնհայտորեն մենք այս հապճեպ ընդունված օրենքներով ետ ենք շպրտում մեր իրավական համակարգը տարիներ, և որ երկար աշխատանքների և եվրոպական կառույցների հետ աշխատանքի արդյունքում մենք ապաքրեականացրել ենք վիրավորանքը, այսօր վերադառնում ենք կելման դիրքեր ժողովրդավարության շատ սահմանափակ թվով մարդկանց կողմից բաստիոն հռչակված Հայաստանի Հանրապետությունում։ Կարծում եմ տեղ եկեք նաև, որ արդեն իսկ կան միջազգային արձագանքներ այս օրենսդրական փոփոխությանը, հեղինակավոր Freedom House-ի գնահատականը կա, որը
հիուզեկություն Հայաստանի Հանրապետության իշխանություններին կոչի արել բառացի մեջ գրում եմ անհապաղ դադարեցնել զրպարտությունը քրեականացնող հակասահմանադրական օրենքի կիրառումը, որը Հայաստանում ժողովրդական նորմերից հետընթաց է։ Չփորձելով մտնել շատ ավելի նեղ մասնագիտական տիրույթ, ուղղակի կարող եմ ասել, որ այս ինն էջանոց հիմնավորումները բազմաթիվ իրենց խաստարկումներով ապացուցում են, որ 137.1 հոդվածը անհրաժեշտ է ուժը կորցրած ճանաչել և այս հարցում չընդառաջել ազգային ժողովի կողմից, էապես վտանգելու է ժողովրդավարությունը մեր երկրում և ժողովրդավարական հաստատությունների գործունեությունը։